Այսօրվա դեռահասը վաղը կհամալրի բանակի շարքերը, իսկ մինչև այդ կարող է զինվորի առօրյային ծանոթանալ մոտիկից։ Մայրաքաղաքի Զեյթուն վարչական շրջանի 12 դպրոցների աշակերտներ շնորհավորել ու շնորհակալություն են հայտնել հայ զինվորին։ Հանրապետական կուսակցության քանաքեր Զեյթուն տարածքային կառույցի նման 5-րդ միջոցառումներ։ Ողջույն ձեզ։ Շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 20-ամյակի կապակցությամբ։ 14-ամյա Մարութի ցանկությունը կատարվել է, եկել է զորամաս, ապագա զինվորը վաղուց էր սպասում նման հնարավորության, հետաքրքրվում է ամեն ինչով, առաջինը ծանոթացել է ճաշացանկին, վաղը ինքն էլ է զինվոր դառնալու, իսկ լավ ուտելը նրա համար կարևոր է։ Տան նման չէր, բայց կհարմարվում։ Բերում ենք բոլոր վարչական շրջանի բոլոր դպրոցներին առանց բացառության, նույնիսկ դասարանների մեջ տարբերություն չեն դնում, որպեսզի մեր երեխաները մինչև զորամաս գալը ծանոթանան ինչ է զորամասը, որ տեսնեն առանձնապես բանակից պետք չի վախենալ։ Դպրոցականները փորձում են ցույց տալ զինծառայողներին, որ իրենք էլ պակաս պատրաստված չեն, ջանում են դպրոցում սովորածը լավագույնս ներկայացնել։ Աղջիկները պտտաձողին չեն մոտենում, դասասենյակում սակայն տղաներին չեն զիջում, ոչ ենտուզիազմով, ոչ էլ գիտելիքներով, ասում է ռազմագիտության ուսուցիչը։ Արցախի պատերազմը ցույց տվեց, որ աղջիկերքն էլ պետք է կրվել սովորեն, պետք է կրվել իմանան, պետք է տիրապետեն մեր ամբողջ այսօրվա զինվորական կարգապահությանը։ Քրիստինեն հենց այդպես էլ անում են, նրան միշտ հետաքրքրել է, զինվորները որտեղ են քնում, հանգստանում, սնվում, ափսոսում է միայն, որ իր համադասարանցի տղաների նման զենքը ձեռքը վերցնել չի կարող։ Եթե աղջիկների համար այլ բանակ լիներ, ես անպայման կգնայի։ Զորամասում շրջելուց հետո աշակերտները շարվում են շարահրապարակում, զինվորների հանդիսավոր երթը նրանց համար է։